Հետևորդներ, դաշտից վերադարձել ենք տուն ալագյազ հավաքելուց ու հիմա էլ անանուխ ենք մաքրում։ Շատ լավ անանուխ է, մեր տարածքի տնական անանուխն է։ Այսինքն անանուխները բոլորն էլ տնական են լինում, մարդիկ աճեցնում են, բայց դե տարածքների այդ տեղանքի հետ էլ կապ ունի։ Սա Վայոց ձորի անանուխն է։ Շատ հոտը սուր, լավ, հավեսին։ Մաքրում ենք չորացնելու համար։ Հետևորդներ, չախոբուլի եմ պատրաստում հավի վիզ մեշկով։ Համով է լինում շատ։ Սոխն էլ դե առատ, ես սենց եմ կտրատում, մի քիչ մեծ, թող սոխառածը լինի։ Պատրաստել եմ պամիդոր բիբարը, որ ավելացնեմ։ Դե անանուխը մաքրում ենք, շատ կա։ Ահա։ Մի հատ ընդմիջում եմ տալի, կոֆե խմեմ, դաշտից նոր եմ եկել, որ խելքս գա տեղը, տեսնեմ ինչ եմ անում։ Ալագյազը պետք է մաքրենք, ավելուկ էլ կա, խառնել եմ։ Հա, խառնել եմ իրար, մաքրենք, որ վաղը հյուսեմ։ Հետևորդներ ջան, արդեն ես պամիդորն էլ, բիբարն էլ լցրել եմ, համարյա եփվել է ու ավելացնեմ կարմիր պղպեղ, որ էլ ավելի կարմիր լինի, համով լինի։ Հիմիկվա այդ պամիդորները էն չեն, թափեցի գազօջախին, լավ ոչինչ է սա։ Եկա եփեմ, կմաքրեմ։ Հիմիկվա պամիդորները էն չեն, էլի, գույն չկա։ Թող էս սենց լինի։ Ինքան սիրում դաշտ էինք գնացել։ Մի փոքր ծիտրոն, հողամասի ծիտրոնն է, չորացրել էի։ Ինչ բույր, ինչ հոտ, ասեմ, որ սա սարի ծիտրոն է, այն որ վերես ածիլել էի, եղել են, բայց սարի ծիտրոնն էլ է արդեն եղել։ Պետք է գնամ, ժամանակն է արդեն։ Մի փոքր ջուր։ Իհարկե դա էլի քիչ է։ Սենց։ Դժվար գործից պրծանք, մնաց եռա, մի քիչ էլ եփվի ու վերջ։ Փակեմ, անցնեմ անանուխ մաքրելու։ Մատս է կտրել եմ։ Ահա, հետևորդներ ջան, եփվեց, անջատում եմ։ Եվ վերջ։ Հա, 2 րոպե թող մնա, աշոտ։ Մի քիչ սառի, մինչև այդ անանուխ մաքրելը վերջացնեմ, հաց ուտենք։ Կարևորը պատրաստեցի։ Ահա, ընտիր անանուխ է։ Տերևները, բայց դե ցողունների մեջ էլ համ կա։ Կարելի է եռացնել, նաև կամպոտ եմ փակում, անցած տարի փակել եմ, տեսել եք։ Համով կամպոտ ա լինում, ելակի հետ խառնեք, մալինայի հետ, տարբեր մրգերի հետ, յուրահատուկ համ ա տալի կամպոտներին։ Ձող չզակաս տվին քեզ։ Ժամանակ եմ ունենում։ Մամայի տղեն, մամայի մեծ տղեն։ Հա, մեծ չես։ Հա, փոքր տղեն։ Ինքան դաշտերը փախատել ես, ջոկիր ոնց մեծացա։ Այդ մի բանը ճիշտ ես ասում։ Ամբողջ փոքր էիք, գնացի դաշտ, մեծացաք, էլի գնացի դաշտ։ Բա, ճիշտ ես ասում։ Ինչ եկել եմ վայք, դաշտերն եմ 23 տարի, հետևորդներ ջան։ Դրա համար ամեն մի թփի դաշտի, քարի, սարի, ծաղկունքի, ծաղիկ ծաղկունքի, բանջարի, բոխու, ամեն ինչի տեղը դրա համար գիտեմ։ Այդպես։ Զորի նազուն ես, էլի։ Սարի։ Սարի նազոն։ Սարի աղջիկ, իզուր չեն ասում։ Խոտաբույսերի աղջիկը։ Խոտաբույսերի աղջիկը, մի հատ պապիկ ինձ տեսավ, հեռվից գոռում է, խոտաբույսերի աղջիկը, խոտաբույսերի աղջիկը։ Հետևորդներ ջան, ահա, ալագյազ, ավելուկ իրար հետ քաղել, բերել եմ, ընտիր ավելուկ ա, ալագյազն էլ դե հեսա, այս սենց պետք է ծաղիկները պոկենք, դասավորենք, որ ես հյուսեմ, խառը քաղել եմ։ Սա ինձանից չէր, բայց այդպես ստացվեց, ոչինչ։ Այսպես բացում ենք իրարից, հա։ Հա, դիրն է, ինչ լովն ա, դոլար, հավեսին։ Էլի պիտք է մի քանի օրից ավելուկի գնամ։ Սա գնացել էինք Ալագյազի, այդ մասում քիչ էր, չկար, ավելուկ չկար, քիչ էր այդտեղ, որ լիներ շատ կքաղեի։ Տենց, բայց դե հանդիպածն է դալար հավեսին ավելուկ ա։ Հերթով էլի վերցնում ենք ավելորդությունները, խոտա, մոտա հանում ենք, նայում ենք, դասավորեմ, որ հեշտ լինի։ Բազուկները հաստ, մենք տենց ենք ասում, ավելուկ ա, համով ավելուկ։ Կարևորը սարի ավելուկ ա։ Ահա։ Ու տանեմ դասավորեմ, սենց մաքրում ենք, սիրուն։ Բայց համով բանջար ա է ալագյազը, ջրիկ ճաշեր, ավելուկի հետ աղցան, բա, ալագյազ բարձր սարին։ Ինչքան էլ հոգնած լինես, պետք է այս պահին բանջարը տիրապտես, մաքրես, դասավորես, որ չփչանա թոռումով, թառամեց արդեն լրիվ խառնվելու է իրար։ Ահա։ Այս ծաղիկն ենք պոկում։ Հետևորդներ, ահա, ալագյազի ծաղիկները պոկեցինք, համատեղ ուժերով Լիլիթը բա ինչքան օգնեց ինձ, Լիլիթը, ու սենց պատրաստ ա, որ ես վաղը իրենց հյուսեմ։ Նույնն էլ ավելուկ, այսպես շատ հեշտ ա, երբ որ մաքրում, դասավորում ես, առավոտ շուտ կարթնանամ ու կհյուսեմ։ Հիմա շատ հոգնած եմ, ահա որ հոգնած։ Ձեզ ասեմ բարի գիշեր, հետևորդներ ջան, վաղը կտեսնեք սրանց ճակատագիրը, թե ինչ եղավ, ինչպես եղավ, ոնց եղավ և քանի հյուս գյալ եղավ։ Բարի լույս հետևորդներ ջան, բարի լույս իմ հարազատ մարդկան։ Բոլորդ էլ ինձ արդեն հարազատ մարդիկ եք դարձել։ Ուրախանում եք իմ աշխատանքներով, գործերով։ Ես էլ ուրախանում եմ ձեր գրածներով, ձեր զանգերով, ձեր մեկնաբանություններով։ Միշտ լավ եղեք։ Բարի առավոտ բոլորիդ, օրը թող բարի բացվի։ Ես էլ արդեն որոշ տան գործեր կատարել եմ։ Իջա գնացի, ճուտիկներին կերակրեցի։ Ինչ ասեմ, խոհանոցը կարգի եմ բերել ու հիմա ժամանակն է մի հատ էս կոֆեից խմեմ ու ավելուկը հուսեմ։ Երեկվա այդ արած ավելուկները հուսեմ։ Օй, սա էլ ա քիչ է։ Վերջի կոֆեն ա։ Վերջինը գետ մնա ինձ հետ։ Չարի վերջի մեջ է ասվում, վերջինը գետ մնա ինձ հետ։ Այնքան որ մի կում էլ հա այդ, մի պուճուր էլ շաքարավազ, մի կում էլ այդ դառնությունը զգամ, հետևորդներ, քիչ ա, քիչ դնեմ, այն մի կոֆեից էլ չկար որ դնեմ, հեսա կգնանք առնեն երեխեքը, մի կում այս համեղ կոֆեից։ Օրը ամպած ա ու իմ ուղեղը արդեն շարժվում է առաջ։ Մտածում եմ հով եղանակ, զով եղանակ։ Երեկ չնայած որոշել էինք Աշոտի հետ, որ գնայինք Ուրցի։ Անտիրա։ Աշոտի հետ գնայինք Ուրցի։ Հիմա այդ ավելուկը հուսեմ, կախեմ, որ չորանա, այնքան շատ ավելուկ եք ուզում։ Ես էսքան ավելուկ դոր ժող եմ բերեմ։ Իհարկե շատ-շատ են դաշտերը, ուղղակի տանելն է խնդիր, մեքենան է խնդիր։ Այ որ մեքենա հաջողություն լինի, ունենանք, հետևորդներ ջան, մենք այս սեզոնին Աստծու կամոք տունը չենք մնա, կգնանք, ճիշտ ա, դժվար է, չարչարանք է, հեռու սարեր, ահավոր, մատս էլ երեկ նենց եմ կտրել այդ սղոտ դանակով, լավ ա, ես որ գնում եմ դաշտ, իմ հետ ամեն ինչ տանում եմ, վիրակապ եմ տանում, սպրիչ եմ տանում, դեղ, ժգուտ, նույնիսկ սրսկելու այդ պարագաներ, մարդ ես, հեռու վայր է, Աստված չանի մի փորձանք, առաջի բուժօգնություն կարելի է ցույց տալ։ Չնայած այնտեղ բոլորն էլ իրենց այդ դեղորայքով գալիս են, մեկի ճնշումն է բարձրանում, մեկի ճնշումն է իջնում, հեռու դաշտ է, ոչ կապ է լինում, տեղեր կան, որ հեռախոսի կապ էլ չի լինում։ Մի խոսքով, այդ կանայք էլ հավաքում են, տանջվում են, որ հետները գնում եմ, իրենց ընտանիքների համար հեշտ չի, հետևորդներ ջան, այնքան փորձանքներ, այնքան վատ տենց բաների միջով ենք անցնում, որ ես չեմ կարող ամեն ինչը ցուցադրել, ասել, բայց ասեմ, տանջանք է, տանջանք, տանջանք։ Մնաց մեկ էլ մի քանի օրից գնամ ավելուկի, երևի եզրափակում կլինի, բայց տեսնենք ինչ կլինի, նստեմ։ Բայց չնայած երեկ ասել եմ, որ անձրև կլինի։ Քամի է, նույնիսկ քամի։ Ոյ։ Արագ սա հուսեմ։ Չնայած այս պոչերի հատվածը, հետևորդներ ջան, պետք է այս մի աջ թևից տակը լինի, որ սենց սիրուն վերցնեմ ու հուսեմ։ Ոյ, ինչ դոլոր է։ Դիր դալար ավելուկ։ Մոտս էլ փշերը, այդ ալագյազն էլ, ովքեր գնացել հավաքել են, գիտեն, փշերի մեջ է աճում, փշոտ։ Ես էլ դե ձեռնոց չեմ կարում դնեմ, չնայած ձեռնոցից էլ անցնում փուշը, նենց փշեր են։ Շատ հաստանելն է մի բան չի, հետևորդներ, Պիտի նենց անես, միջին չափ լինի, ոչ հաստ, ոչ բարակ։ Ես էլ շատ եմ սիրում հուսելը, շատ-շատ, բայց դե նուրբ հավելուկ է։ Երկու-երկու եմ դնում, մարդ կա մեկ է տեսար առնում, ասում է, վայ, շատ բարակ է, հաստը չորանալ է պետք, չորանալ։ Երկու-երկու ամեն անգամ սենց, նույնիսկ երեք-երեք դնում եմ։ Նայեք, երեք ճյուղ։ Ճուտիկներին կերտվեցի, հիմա կասեք, Նազո, ճուտիկներին ինչի չես նկարում, էս լավ մեծացել են, մոտևորտներ ջան։ Հեսա մի հատ էլ էլի, մի քանի օրից դուրս կգան, կպահենք, մի պահել էլի դրեցինք ճուտիկ ձվերը, տվեցինք մեզ հարազատ մի մարդու, այդպես։ Այ մարդ, այն Արտաշատում հիմա լավ սեզոնն է, հետևորդներ, այն որ ծիրանը, թութը, չեմ կարում գնա, գոնե մի քիչ թութ կուտենք, չնայած արդեն մեր մոտ էլ է հասել, այնտեղ հիմա վերջանալու պահը կլինի։ Դեռ ալագյազ էլ ունեմ հոսելու, է։ Ալագյազը փեշերանինա։ Այ հիմա մի 10 մեշոկ ավելուկ կլներ, տեղ չունեմ գնալու, նստեի ու հուսեի։ Իրիկուն ուզեցի հուսեի, մեն էլ սենց բացենք, որ շուտ չորանա։ Էն էլ ասիմ լավ, տենց չի թոռում է, թող թոռումի նոր։ Մեկ-մեկ մի անգամ մի կին զանգել է, ասում է, Նազ, ավելուկ բերում ես, ասում եմ, հա, ասում է, դառնությունը հո շատ չի, դառնությունը ոնց է, ասում եմ, ինչի, ասում է, մի անգամ առել եմ ավելուկ, դառն ա եղել, ասեմ, մենք դառը ավելուկ ես չեմ քաղում, նախ առաջինը, հետևորդներ ջան, ասեմ, դուք էլ իմացեք, ավելուկի, ալագյազի, ավելուկի, ալագյազի, սֆտկունի, բոլոր տեսակի բանջարների դառն էլ կա։ Ու ասեմ, որ երբեք դառը մենք չենք քաղին, այդ հետիս կանայք էլ ոչ մեկ էլ դառը ավելուկ չի քաղի, որովհետև համ տանջվում ենք ու տարիների իրենք քաղող են, վաճառող են, Ես էլ շատ տարիներ առաջ իրանց հետ ամեն օր գնացել եմ, էլի բանջար բան բերել, վաճառել եմ ու ոչ մեկ, եթե դառը լինի, ով գնել է, մյուս տարի հաստատ իրենցից չի վերցնի ավելուկ, չարչարում են, բացի այդ էլ մեր տան համար է, ոչ ենք գժվել չենք մեզ թույլ տա դառը ավելուկ քաղենք, մենք էլ ենք ուտում։ Մոռացեք, որ պետք է ավելուկը առնեք, դառը լինի մեր մոտից։ Նման բան չկա։ Ով է սա հուսել, այսենց երկու-երկու դնում եմ, գեղեցիկ բերում իրար վրա։ Դե պարզ է էլ, հետո ցույց կտամ, ինչքան եղավ, ոնց եղավ, հետևորդներ ջան, հուսեմ, որ հասցնեմ, կախեմ, չորանա։ Նասարի մարզայի հետևորդներ ջան, ահա, Ալագյազը Ամալյան է հուսում, ավելուկը ես, այս անգամ քիչ եմ բերել, բա որ մեշոկը բերի, մի մեշոկը Աշոտը սենց համ։ Լուրջ ես ասում, որ մի մեշոկ ես բերել, ասեմ, հա, չեմ հավատում, դե միշտ ես երբ եմ մի մեշոկ բանջար բերել, գնացել եմ դաշտ, տեսել ես մի մեշոկ բերեմ։ Զարմացե, սենց համ, ինչի ավելուկ շատ չբերի, ասեմ, այ տղա չկար։ Զարմացել էին մի խոսքով, էլի։ Մի մեշոկ ես էլ բերի, ես կես մեշոկ Հա, բա, պատկերացրու, որ չկար, այնքան որ քաղել եմ, դատարկ չգայիմ։ Այդ է, Ալագյազը եկե տարել էին, թռնելու ժամանակն էր։ Էս, էսի Ամալյան ա հոսը։ Մենք որ գնացինք, մի հատ մարդ ավտոյով ընդ է, արդեն մեշոկները լցել էր, երկու մեշոկ լցել էր, երկրորդը լցեց, գնաց։ Քաղել է, էլի։ 100 հոգի եթում են, 1000 հոգի գնում են։ Ոնց որ ասած փաշառու անենք, բայց դե հեսա հյուսեցինք, ալագյազ, ավելուկ, էլի բանա։ Մեծերը տարան։ Հա, մեծերը տարել են, փաշառու ոնց որ անեիր, էլի, տենց ա։ Դե ոչինչ, ինչ անենք, դաշտա, պատահում ա, տենց էլ ա լինում, չենք նեղվում։ Էսի հուսեմ, էթամ ուրցի։ Գալիս ես, Ամալ։ Չէ, այնքան գործ ունեմ։ Բա հա, մենք է գործ չունենք, էլի, տենց պարապենք։ Խմոր եմ արել, հաց թխեմ, ճաշ եփեմ, մի կյանքացուկ։ Երեկվանն եմ գնալու։ Երեկվանը բաղչա ասա պիտի գնանք, հա։ Հողամաս պիտի գնանք, մենք է շատ իման որ գործը։ Օրը նորի պասել։ Լույսը բացվել է, բարին էլ հետ է, Ամալիա։ Վերջը քերես ինչ։ Ուֆ, այ։ Տոթի, եղանակ խեղդով։ Հա, բայց նյութական էս քամի է։ Ոյ անձրև էր գցել մի հատ, հետո կծել։ Լավ անձրև գա, լավ կլինի։ Հա, տվել է անձրև։ Ոյ կազմետիկ է։ Հա, բա, ալագյազը պիտի քաշես հաստ, երկար։ Դե էտա, լավ։ Դե գնաս ես կվա։ Ամալիա, դու են ասա, մի օր երբ ես գալի ջրիկ բանջարը, մահանը 100 սֆտկունը էն էլ կա, երբ ես գալի, էփես ջրիկ բանջար։ Երբ համբերի, պրծնել նոր։ Ինչ է Ինչ է պրծնե։ Ալագյազը չորն է։ Ունեմ չոր, մահանա մի արա, մի ցրի։ Մի ցրի։ Ունեմ, սխտորուկ է ունեմ, ալագյազ է, էն էլ, էն էլ։ Ժամանակն էլ է։ Ասա ժամանակ չունեմ։ Հա, ժամանակ չկա։ Դե կստեղծես մի օր գաս իմ համար հատուկ մի կազդուրկա, ջրալի ճաշ էփես, ես էլ ձևը տենամ։ Մասուրով ա եփում, մասուրով, հա, մասուրով։ Լավ, անցնենք, հյուսենք։ Մասուր։ Հետևորդներ, լավ հով զով եղանակ անձրևային։ Մի պահ որոշեցինք, որ գնանք ուրց հավաքենք Կամսարի մարզը, էն էլ արև եղավ ու մինչև հանհուն նորից ամպեց ու անձրևա, բայց դες օրը դեռ չի վերջացել, օրը առջևում ա, որ կտրվի հով լինի, 1 ժամ էլ որ գնանք հավաքենք, հետևորդներ ջան, լավ կլինի։